գյուղ է, ահագի ժողովուրդ կար, երեխի կային, միջոցառումներ ամեն ինչ լինում էր։ Վահանդուրդ Վարդանյան is the last remaining resident of Kharkov village, officially called Norshen in Armenia. The 84-year-old woman remembers the old days when the village was full of people. Մարիա 20-30 ընտանիք ապրում էին։ Ես ու ամուսինս դպրոցն աշխատում ենք, ամուսինս դասատու էր, ես էլ ակում գրադարան։ Գյուղի անունն առաջ Յենքի Յուլա եղե, թուրքական անունն եղե։ Հետո նոր Խարկով են տրի, Խարկով էլ կազակներն են Խարկով տրի, ստեղ կազացի պոստ եղե առաջ, կազակներն են ստեղ ծառայել։ Կազակները, որ տեսել են ես հացառատ գյուղը, ասել են այ մարդուս պես էլ բան եղնի, ոնց որ բան եղնի, Ուկրաինայի Խարկով գյուղն լինի, ուտպես դրել են, էլ Յենքի Յուլա էլ չեն ասի, արդեն Խարկով եղե, թե ով ա Նորշեն դրել, չեմ հասկանում, այստեղ ի՞նչ Նորշեն կա, որ Նորշեն են դրել, Խարկով եղել, այդպես էլ մենք Խարկով ենք ասի, ու վերջ։ According to Vahandukht, people left because the local school only went up to the 8th grade. In order to continue on with their education, many students and their families moved to places where they could complete their education. Although there is another reason for the depopulation of the village. Kharkov village is located on the left bank of the Akhurian River, about 50 kilometers from Gyumri, the second largest city in the country. The village is situated on the Armenia-Turkey border. Today, Armenia's border with Turkey is guarded by Russian troops and completely lined with barbed wire fences, racked sand, and guard towers. In order to be able to enter the village, it is necessary to obtain permission from Russian border guards. Even the residents have to have a pass to enter the area. The village is separated from the ruins of Ani by a gorge. From Kharkov, the medieval Armenian city of Ani within Turkey can be seen. Ամեն առավոտ նայում ես Անիին, երեկոյան նայում ես, ինչ երուզեր կա, բայց ես ոնց որ ես հիվանդությունը եղել այս տարի, ոչ մի տուրիստ, ոչ մի բան չեն գալիս, տուրիստելով էր հայերն էին գալիս, ում դառնակդրել կան Անի ավերակներ տեսնին, մատաղինենը ծուխն էլ նմեր այդ մայր տաճարի մոտից, գառերը կառընթնը մուսներին բերը գալիս էին խմբերով, որն քանի կրուպա էր գնում ու գալիս։ Vahandukht's children and relatives told her to leave the village and settle with them after the death of her husband, but the old woman always refused. Ոչ եսի տեսի ամուսնուս, ոչ էլ ինքներս տեսի, ես գիտեի Խարկով, ես իմ Ռուսաստանի Խարկովն ա, որ պետք է ཐամ գյուղից հեռանամ, 60 տարի աստեղ ինքա երեխա ունեմ, 10 հատ ունեմ, 9 հատ ունեմ, ամեն ինչ ինձի կապում աստեղ, բոլոր քար ու թուփ, ավերակներ են, գյուղի ավերակներ են, բոլորն էլ վրես ազդում են ու դրանց կարոտ ապրում եմ շատ գիտ։